Şeke karasını tıp bana karanı ötü. Hazır hazır utanasını mektel. Şat an yeraneli vicak istedir. İşte yere heke tozu ümbeçi. Bu işleri kağıtları. Bunun kağı herhaparak yer yere kalır. Ama bunu kalmaz. Bir kasan ki konu. Այս հայատի մասը ինչ-որ չափով բարեկարգ է աշխատում։ И очень много молодых семей, детей очень много. Ну как вы посмотрите, дети играют, бегают, спотыкаются, а здесь много камней и острых и так далее. То есть часто бывают ушибы, ранения. Ну если, конечно, асфальт был, то таких проблем не было бы. Արջի տարվան են խոստովիկ ասվալտ չերա, կոնո ես տարի երեկ հողի մեջ կորին գտաղաք, խաղալ չեն գնատարվիկը, համբեզի է վատ, համդաղոցը։ Որպես նոր բնակիչ ես շենքում, ունակ ճիշտ է, որ ասեմ, հիաստապվ Այսպիսի բանը վերացնեն, ես դերություն է էլի, համ ժողովրդին համար դժվար է, համ երիտասարդներում, բաներում, այս կանընտեղը, այս հայատը ասվալտը լինեն։ Ասեմ, որ առաջիկա բուջեում, առաջիկա դարաններում նախատեսվում է բացահայտ շենքերի, բակերի վերանորոգում, այսինքն ասֆալտապատում, բարեկարգում, քանի որ մենք քաղաքում ունենք պրոբլեմներ ճանապարհների ասֆալտապատման համար, դրա համար էլ առաջնահերթ խնդիրը ճանապարհների ասֆալտապատման ավարտին հասնելն է։ Ինչպես գիտեք, մինչև 21 թվականի ավարտը լրիվ քաղաքը կունենանք ասֆալտապատ ճանապարհներ։ Արդեն զուգահեր 19 թվականից պետք է սկսենք արդեն ձեր ասած բացահայտ շենքերի, բակերի վերանորոգման, բարեկարգման աշխատանքները։